Հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց եք քննարկում, այո, չկա ավելի կարևոր բան, քան մարդկանց առողջության պահպանումը եւ վերականգնումը, եւ ինչ խոսք, մեր բուժհաստատությունները միշտ ունեն այդ ներդրումների կարիքը, ինչը ողջունելի է, իսկ մեզ մնում է միայն հետևել, որքանով թափանցիկ է ամեն ինչ տեղի ունենում եւ ներդրողը արդյոք հետագայում չի ստանում այլ առավելություններ, ինչպես մենք արդեն այդ փորձը այստեղ օրինակ ունեցել ենք։ Բայց եկեք հասկանանք, որ հոգալով մեր ազգաբնակչության առողջության համար շատ ավելի կարևոր կլինի, որ մարդկանց չհասցնենք միջև հիվանդանոց, այսինքն ամեն ինչ անենք, որ մարդիկ առողջ լինեն եւ հնարավորինս քիչ ստրեսի ենթարկվեն։ Իմ այսօր տված հարցը այդ ոճի հենց մեջ է, որովհետեւ այնինչ երևանցիներն են գրում ամեն օր, եւ դուք վստահ եմ, իշխանություն լինեք թե ընդդիմություն, նույն անհարմարությունները գրում եք, չի կարող բացասաբար չանդրադառնա մարդու առողջության վրա։ Առաջինը դա հենց ջուրն է, որը այսօր շատ լուրջ խնդիր է դարձել, հազարավոր մարդիկ զրկված են ճնշման պատճառով լողանալուց 35-ից ջան շոքին, գիշերները առհասարակ չունեն ջուր, իսկ վաճական շրջան ունենք, որ Էրեբունին օրինակ, որը մարդիկ մեռան բողոքելով, որ պարզ չի ինչ է հոսում, գարշահոտ ինչ-որ հեղուկ է հոսում, որևէ մեկը կարծես չի ուզում ստուգի որակը, դա է չէ մարդու նաև առողջության համար պատասխանատվությունը։ Այո, մենք կարող ենք ասել, դե այստեղ ջուրն ա մեղավոր, օպերատորին դիմենք, այնտեղ լույսի հոսանքի լարում այնքան ցածր է, որ մի աղբյուրի փոխարեն արդեն երկուսն ես միացնում, որ կարողանաս կարդալ։ Մարդկանց տեխնիկան է շարքից դուրս գալիս այդ անջատում միացումների հետևանքով, բայց ի վերջո մենք ավականո անդամներս հենց երևանցիների ներկայացուցիչներն ենք այստեղ, որպեսզի սպասարկենք երևանցիների շահը եւ դառնանք այն միջնորդը այն կառույցների հետ, որը պետք է այդ մարդկանց օգնի, չթողնի օպերատորների հետ մենակ։ Եվ ես շատ կոնկրետ առաջարկով եմ ուզում դիմեմ, այո, ավականին այսօր արձակվելու ես ավերջին նիստն է, բայց կարծում դա մեզ չի խանգարի, հնարավորինս սեղ ժամկետներում, եւ ես պետք է խնդրեմ, որ քաղաքապետարանը կազմակերպի հրավիրել այդ դահլիճ երևանցիներին, ծառայություններ մատուցող օպերատորներին, սպառողների իրավունքները պաշտպանող ՀԿ-ներին եւ նաեւ մենք նույնպես, եւ հասկանանք, զրուցենք, թե մենք ինչ մարտահրավերների առաջ ենք կանգնած, ինչու մենք այսօր ջրի խնդիր ունենք, ինչու հոսանքի տատանումներ ունենք, եւ ի վերջո հարցնանք նաեւ կառավարությանը, ով է վերահսկելու որակը։ Մենք ունենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, արդյոք ունի այդ գործիքակազմը, որ անընդհատ մոնիթորինգի ենթարկվի ջրի որակը, լույսի լարումը, եւ որպեսզի վստահ լինենք, որ մեր քաղաքացին վճարում է որակյան ծառայության դեմ։ Եթե չունենք, եկեք հանդես գանք այդ առաջարկով, որպեսզի ազգային ժողովը համապատասխան գործիքակազմ եւ լծակներ ստեղծի, ունենանք նման մարմին։ Կներեք, բայց այսպես իրոք անհնար է արդեն դարձել, եւ Երևանը, այո, ոչ թե մայրաքաղաքին հարիր ծառայություններ է ստանում, այլ ծայրագավառի։ Շնորհակալ եմ Տիկին Աբգարյան, ես առաջարկում եմ Տիկին Աբգարյանի բարձրաձայնած առաջարկը ընդունել ի կատարումն, եւ ես պետք է համաձայնեմ Տիկին Աբգարյանի հետ այն առումով, որ ջրի որակի հետ կապված բազմաթիվ հարցեր բարձրաձայնվել են դեռևս նախորդ տարվանից, մասնավորապես Էրեբունի վարչական շրջանում։ Այս տարի իհարկե այս սեզոնին որոշակիորեն, կարելի ասել նախորդ տարվա համեմատ ընդամենը, որոշակիորեն իհարկե ավելի բարելավել է այդ ջրի որակը, բայց այնուամենայնիվ մնում է շատ վատ որակի։ Իհարկե այդտեղ կան բացատրություններ, հիմնավորումներ, թե ինչու է այդպես, ջրի քանակի հետ կապված, կորուսների հետ կապված, երկու համայնքներում, որտեղ որ աշխատանքներ են տարվում, բայց կարծում եմ հավելյալ քննարկումը ավականու մակարդակով վստահաբար չի խանգարի, եւ ես առաջարկում եմ այս կազմակերպական աշխատանքները իրականացնել։ Պարոն Արեյան, պետք է ձեզ խնդրեմ, եւ Տիկին Վարդանյան, ձեզ խնդրեմ կազմակերպական վարչությանը այս նմանատիպ հանդիպում կազմակերպել, նաեւ հրավիրենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից որևէ անդամ, որպեսզի այս քննարկման նույնպես մասնակից լինեն։ Շնորհակալ եմ, Արշակ Սարգսյան։